Ըստ Ազգային Ժողովի կայքի, խորհրդարանի նախագահ Սամվել Նիկոյանը փոփոխություն է մտցրել Ազգային Ժողովում լրագրողների հավատարմագրման կարգում։ Ինչպես եւ խոստացել էր մինչեւ ընտրվել է, Նիկոյանը լրագրողների մուտքը Ազգային Ժողովի նստավայր դարձրել է ազատ աշխատանքային օրերին եւ ոչ աշխատանքային օրերին անցկացվող միջոցառումների ընթացքում։ 2009 թվականից հավատարմագրված լրագրողները Ազգային Ժողով կարող էին մտնել միայն նիստերի եւ լուսումների ժամանակ։ Այս պահին Երևանում զրոյցած 3 աստիճան է, իսկ դուք ծանոթացեք եղնակ տեսցանը ամբողջ Հայաստանում։ Մարտի 1-ի գործով քննչական խմբի նախկին ղեկավար Վահան Հարությունյանը հայտարարել է, որ օրերս կհրապարակվի մարտի 1-ի գործի ընթացքի մասին զեկույց։ Քննչական խմբի նախկին ղեկավար Վաղինակ Ջանասյանն էլ տեղեկացրել է, որ 3 անձանց մահվան դեպքերի առնչությամբ կա 4 կասկածյալ ոստիկան, որոնցից ոչ մեկը իր մեղքը չի ճանաչել։ Նրանց մեղադրանքներ են առաջադրվել զենքի հետ վարվելու կանոնները խախտելու առնչությամբ։ Եկեք տեսնենք, թե ինչ են գրում այսօր թերթերը։ Ողջույն Գայան եմ, ես այսօրվա համար մի քանի ուշագրավ թեմաներ և հրապարակումներ եմ առանձնացրել, նախ ուզում եմ սկսել երկրի հրապարակումից, որը վերաբերում է ամանորին, հաշվի առնելով, որ առաջիկայում մոտենում են տոները, երկիրը գրում է, որ Հունաստանի կառավարությունը որոշում է կայացրել գլխավոր հրապարակում տոնածառ չտեղադրել, հաշվի առնելով այս երկրում բյուջետային և պարտքային խնդիրները։ Երկիրը գրում է, որ մեր կառավարությունը և մեր երկրի իշխանությունները կրճատում են սոցիալական ծախսերը և նպաստները և պետք է օրինակ վերցնեն կարծես Հունաստանից, այսինքն ավելի կրճատեն զվարճանքները, հանդեսները, հիմնական ծախսերը ուղղորդելով հենց սոցիալական ծրագրերին։ Ինչ վերաբերում է ներքաղաքական կյանքին, թիվ 1 թեման կարելի է ասել 3 Ռաֆի Հովհաննիսյանի տված մամուլի ասուլիսներ և թերթերը փորձել են հնարավոր վերլուծություններ կատարել այդ ասուլիսի վերաբերյալ, ժամանակը հայկական ժամանակը հայոց աշխարհը գրեթե բոլոր թերթերը անդրադարձել են։ Նա այնքան էլ հաճախ չի ասուլիսներ տալիս Եվրոպա։ Եվ հետաքրքիր հայտարարություն է նաև արել, ըստ էության նաև դա է պատճառը, որ առանցքային թեմա է դարձել։ Ռաֆի Հովհաննիսյանը հայտարարել է, որ իր ղեկավարած քաղաքական ուժը կողմ է դաշինքային ավելի լայն լուծումների գնալուն եւ օրակարգ իր խմբագրականում գրել է, որ ըստ էության ժառանգությունը այդպիսով առաջին քաղաքական ուժն է, որ նման հայտարարություն է անում եւ հանդես է գալիս քաղաքական ուժերի միավորման կարծես կոչով և գրում է օրակարգ իր խմբագրականը, որ հնարավոր կոնֆիգուրացիաների դեպքում քաղաքական ուժերի և դաշինքների կազմման, նույնիսկ նշում է օրակարգը ՀԿ, ԲՀԿ, ՀՅԴ, ՀԱԿ և ժառանգություն, իհարկե սա զուտ տեսական է, Հայաստանում հնարավոր է ոչ միայն իշխանափոխություն, այլև համակարգափոխություն, գրում է օրակարգը, հույս հայտնելով, որ քաղաքական ուժերը վերք կանգնեն իրենց ազդական շահերից և կկարողանան գնալ այս քայլին։ Իսկ Ռաֆի Հովհաննիսյանը կոնկրետ ինչ-որ ուժերի նշել է ում հետ։ Ոչ, չի նշել, նա պարզապես նշել է, որ ֆանտաստիկայի ժանրից է կարծես համարում, օրինակ ՀԱԿ-ի և Բարգավաճի համագործակցությունը։ Նաև Գայանա, գիտենք, որ շաբաթ օրը տեղի ունեցավ այսպես ցույց ԵՌՏ-ի պաշտպանություն Հրազդան մարզադաշտի, այնտեղ թույլ չտալու տոնավաճառի այսպես կառուցումը և հետաքրքիր է, որ հարցազրույցներ կան ժողովուրդ պարբերականում շահագրգիռ այսպես կողմերից մեկի Աշոտ Աղաբաբյանի հետ և 168 ժամում Ռուբեն Հայրապետյանի հետ, օրինակ իրեն ուղղված հարցին ի պատասխան Աղաբաբյանը նշել է, որ սա ընդամենը չուզողություն է, մյուս կողմից նշելով, որ Հայրապետյանի հետ անձնական խնդիրներ չունի։ Իսկ Հայրապետյանը հարցազրույցում նշել է, որ Աղաբաբյանը ընդամենը խուսափում է հանդիպումից և չի ցանկանում խնդիրը ավելի բաց քննարկել։ Եվ Գայանա, նաև կուզեի անդրադառնալ ժամանակ պարբերականի հրապարակմանը հայ-թուրքական հարաբերությունների վերաբերյալ, ինչպես գիտենք դեկտեմբերի 19-ին Ֆրանսիայի Սենատում քվեարկության կդրվի հայոց ցեղասպանության ժխտողականությունը քրեականացնող օրինագիծը և ժամանակը գրում է, որ Նիկոլաս Սարկոզին այս օրինագծի ընդունման համար կանաչ լույս է վառել, չնայած այն բանին, որ Թուրքիայի արտգործնախարարությունը զգուշացրել է չընդունել այս օրինագիծը։ Սպասենք, տեսնենք կընդունվի թե ոչ։ Այո, հուսանք որ կընդունվի եւ իդեպ նշեմ գալը որ նա ով կխախտի այս օրենքը 1 տարի ազատազրկման կդատապարտվի եւ 45000 եվրո տուգանք պետք է վճարի։ Այսքանը գանը։ Շնորհակալություն։